Ողջունում ենք ձեզ եւս մեկ անգամ, ինչպես տեսնում եք, արդեն գտնվում ենք հյուրասրահում եւ նշեցինք, որ մշակութային եթեր ենք ունենալու եւ շատ սպասված փառատոնի եզրափակիչ համերգներին ենք անդրադառնալու։ Իսկ Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնի մասին է 21-րդ արդեն թվով եւ երկու համերգներ տեղի կունենան այսօր եւ վաղը Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում եւ այս բոլոր մանրամասների համար սիրով զրույց կունենանք մեր հյուրի հետ ներկայացնեմ հյուրին տաղավարում է Երևանյան հեռանկարներ 21-րդ երաժշտական փառատոնի գլխավոր մենեջեր Սոնա Հովանիսյանը բարի լույս բարի լույս եւ իսկապես մենք ձեզ հետ հանդիպել էինք ամռանը եւ խոսում էինք այո փառատոնի ընթացքի մասին թե որքան են փոփոխվել ծրագիրը այս տարվա Եվ եկեք ամփոփենք տարին, թե իսկապես ինչ փոփոխություններ տեղի ունեցան, ի վերջո փառատոնը միևնույն է կայացել։ Այո, նման մասշտաբի խոշոր փառատոնը սկզբում COVID-ը, հետո նոր ճարավաստի, այս պատերազմային միադրությունը, եւ հիմա վերջապես կարծես թե բեմ կբարձրանանք եւ խնդրեմ։ Շատ ուրախ եմ դա հայտարարելու համար, իհարկե։ Միջոցառումների քանակը բնականաբար ավելի քիչ էր, քան յուրաքանչյուր տարի, բայց ուրախալի է, որ սեպտեմբերին հաստրեցինք երկու մեծ համերգ գոսկսել տարին։ Ազգային ժողովի Բաքում Վերդի Տրավիատան կայացավ, մեր ֆիլհարմոնիկ նվագախմբի հրավիրյալ եւ տեղի ականավոր մենակատարների հետ միասին բացօթյա։ Դա հետաքրքիր այդպեսի փորձ էր, հենց նույն COVID-ի հետ կապված։ Այնուհետև փառատոնն արձագանքեց Տավուշում սահմանի վրա համերգ կազմակերպելով Դեռևս մենք չենք պատկերացնում, որ մեծածավալ պատերազմ կսկսվի եւ դա արձագանք էր եւ որին մենք նաեւ միջազգային հանրության ուշադրությունը որոշակի փորձեցինք հրավիրել եւ աշխարհ արչակ դաշնակար Եվգենի Կիսինից ստացանք ուղերձ, որը այնտեղ ընթերցվեց։ Դա էլ մեծագույն մի գեղեցիկ միջոցառում էր Բերդ քաղաքում։ Այնուհետև դե պատերազմի օրերին բոլորս տարապեցինք միասին եւ առաջին 4 համերգները, որ տեղի ունեցան, դա Բյուրական Արվեստի Ակադեմիայում էր։ Մենք ծրագիրը այնպես փոխեցինք, որ դա լինի Արցախցի փախստականների համար, երեխաների, պատանիների մտավորականության համար, իրենց համար անչափ հետաքրքիր էր եւ գուցե կյանքի տպավորություն էր եւ որոշիչ էր լսել հայ տաղանդավոր իրենց հասակակից երեխաներին, որոնք աշխարհի մեծ բեմերում են նվագում, դա նոր անուններ հիմնադրամի շնորհալիսաներն էին։ Ես շատ-շատ հուզիչ եմ գնահատում այդ 4 երեկոներն էլ, քանի որ եւ էմոցիոնալ եւ կրթության եւ ամեն առումով եւ վերաբերմունքի մեծագույն այդպես նվեր եղավ փախստականների համար։ Իդեպ հետաքրքիր այդ երեխաները, ովքեր որ մասնակից են եղել համերգին եւ ինչպես նշեցիք իրենց հասակակիցներն էին երաժիշները, որոնք արդեն հայտնի բեմերում են հանդես գալիս։ Չեղավ ցանկություն այդ երեխաների մոտ, որ իրենք էլ ձգտեն։ Ես հենց դրա մասին եմ ասում, որ հնարավոր է, որ կյանքի փոփոխություն լինի իրենց շատերի համար։ Այո, բեկումնային լինի եւ ես վերջում իրանք միասին երգում էին, միասին փորձում էին ինչ-որ բանել, միասին անել։ Դա գուցե հետագայում արտահայտվի իրենց կյանքում։ Եվ վերջապես հասանք Արամ Խաչատրյան համերգասրահ, որտեղ արդեն կա թույլ տվություն համերգներ անելու եւ կես չափով ծանրաբեռնվածությամբ։ Մենք վաղուց դեռ ամառը խոստացել էինք, որ այս տարի հերոսաբար պայքարի մեջ եղած բժիշկներին համերգ պիտի նվիրենք, դեռևս ամառվանից խոստացանք եւ հիմա այս 28-ի այսօրվա համերգը հենց ամբողջությամբ իրենց համար է, բժիշկների, բուժաշխատողների։ Եվ եթե կան միայն երևի հրավիրատոմսերով է, այսօրվա համերգը միայն հրավիրատոմսերով է, վաղը արդեն ծրագիրը փոքրինչ տարբերվում է։ Հանդրեմ մի փոքր պատմեք ինչ է սպասվում Արամ Խաչատրյան համերգասրահում։ Գիտեք, մենք բախտավորություն ունեցանք, որ էլի փառատոնի հեղինակության շնորհիվ համաձայնեցին այս բարդ օրերում, այս դեռևս համաճարակի բարդ պայմաններում Հայաստան գալ երկու մեծագույն երաժիշտ, մենակատարներ Իզաբել Ֆաուստը եւ Ալեքսանդր Մելնիկովը։ Նրանք սոլիստներ են, որոնք նվագում են Բեռլինի ֆիլհարմոնիկ նվագախմբի Gewandhaus, Konzertgebouw, աշխարհի ամենամեծ բեմերի մենակատարներ են։ Եվ իրենք միասին մի ծրագիր էին մշակել, դուետ Բեթովենի, Շումանի, Բրամսի սոնատները, որը նոմինացվել է Գրեմիա ծրագիրը, որը որ ստացել է արդեն Եվրոպայում շատ-շատ մրցանակներ, գրամոֆոն, BBC եւ այդ ծրագիրը կհնչի Երևանում երկու մեծագույն երաժիշտների կատարմամբ։ Դա
մեծ պոզիտիվ ձև է տարին եզրափակելու եւ նույն դրականով սկսվելու։ Վաղը նույն ծրագիրն է հնչելու։ Այսօր Բեթհովեն Շումանը, վաղը Բեթհովեն եւ Բրամս սոնատները։ Շատ լավ։ Այս տարի մի ամբողջ տարի, մի ամբողջ մոլորակ արցանց էր հանդես գալիս, ելույթ ունենում։ Դուք նույնպես ունեցաք արցանց համերգներ, ինչպիսի արձագանք։ Բնականաբար հեռավար համերգը եւ տեղում սրահում լինելը սար ու ձոր, ինչպես ասում են, մեկը մյուսից մեծ է, այո, կոնտրաստը, սակայն ինչ արձագանքներ կային արցանց համերգների վերաբերյալ։ Մենք արցանց համերգ չենք արել, որովհետեւ դրա նպատակը չենք համարում դա, որովհետեւ ցանկացած բան YouTube-ում կամ արդեն կարող են բացել լսել, եթե համերգ, ապա կենթանի պետք է սպասել։ Արցանց ունեցել ենք մեր բոլոր հանդիպումները, ժողովները, գլխավոր գագաթաժողովին ենք մասնակցել Եվրոպայի փառատոնային ասոցիացիայի, որը որ ամեն տարի մեկնում ենք, ֆիզիկական մասնակցությունը փոխանվեց արցանց, դարձյալ ելույթներ, դարձյալ ծրագրերի մշակում։ Ինչ քննարկվեց, ինչ ծրագրեր, ինչ նորություններ։ Եվրոպայի ընդհանուր մշակութային քաղաքականությունն է, որտեղ մենք արդեն 2007 թվականից անդամ ենք եւ հավասար մասնակցում ենք, ճիշտ է, Եվրոմիության անդամ երկիր չենք, բայց փառատոնի շնորհիվ մենք այնտեղ ունենք մեր աթոռը, մեր ձայնը, մեր քվեն։ Եվ 2022 թվականին այդ գագաթաժողովը հոբելյանական 70-րդը Երևանում տեղի կունենա։ Դա մեր երկարատև բանակցությունների շնորհիվ է, որովհետև դա շատ արժի մեր երկրում անել, ամբողջ, կարելի ասել, միջազգային լայն հանրության ուշադրությունը կկենտրոնանա մեր քաղաքի, մեր երկրի վրա, հարյուրավոր մարդիկ կգան այստեղ եւ ցանկ որ ոչ մի խոչընդոտ չի լինի, այո։ Տուրիստական խաղեր չեն կունենա, բայց այո։ 2022-ին տեղի կունենա, դա վերջում որոշվեց այս արցանց ժողովին եւ մենք սկսեցինք հերարցակել արցանց մեր լավագույն համերգները, որոնք որ մարդիկ մեկ անգամ են միայն տեսել։ Վիեննայի ֆիլհարմոնիկ նվագախմբի համերգը հերարցակեցինք մեր Facebook-յան էջից։ Ես բախտ եմ ունեցել ներկայացնել այս համերգը։ Պլասիդո Դոմինգոյի, Շարլ Ազնավուրի, մեր լավագույն Պենդերեցկու հետ կապված շարքը հերարցակեցինք, այսինքն մենք գտանք ավելի ճիշտ այդպես անել, ոչ թե արտիստներին հրավիրել Հայաստան, դատարկ դահլիճում համերգ անել, դա հերարցակել, չեմ կարծում, որ դրա մեջ տրամաբանություն կար։ Ես ես այդ համաձայն եմ, բայց երևի թե պետք էր այս օրերին ինչ-որ համերգներով ֆա լայվ երկերով հանդես գալ, որպեսզի մի փոքր հանրությանը շեղել այդ վիճակից, բայց ես այդ համաձայն եմ, որ դասականը մեծ դրական լից կհաղորդի մեր հասարակության մեջ, վստահեցնում եմ ձեզ։ Ճիշտ է, այսօրվա համերգը կլինի միայն բժիշկների համար, սակայն վաղվա համերգի ցանկացողները ինչպես կարող են տոմս ձեռքբերել Արամ Խաչատրյան համերգասրահից, տոմսարքից։ Այո, տոմսարքից։ Եվ նաև անշուշտ on-line հարթակներում կլինեմ։ Երևի թե, այո, տոմսեմ կան նման հարթակներ, այո։ Եվ նաև խոսենք արդեն 21 թվականին, միանշանակ գիտեմ, որ արդեն ծրագրեր կազմել եք փառատոնի հետ կապված, թե ամբողջ տարվա ընթացքում ինչ համերգներ է սպասում, խնդրեմ մի փոքր ներկայացնեք։ Մեր մի քանի լավագույն համերգներ այս տարվա տեղափոխվեցին 21 թիվ, եւ մայիս ամսից արդեն մենք կհյուրընկալենք աշխարհի թիվ 1 երգչախումբը, Մոնտեվերդի երգչախումբը Սերջո Նելոտ Գարդիների ղեկավարությամբ եւ նվագախումբը։ Նաեւ մայիս ամիս տեղափոխվեց Պիտեր Ունջյանի համերգները հայ ազգի ցակումով աշխարհարճակ դիրիժոր, նաեւ հաջորդ տարի հոկտեմբեր տեղափոխվեց աշխարհարճակ տենոր Ռոլանդո Վիլազոնի համերգը, դա երևույթներ էին լինելու մեր մշակութային կյանքում, եւ իհարկե հաջորդ տարվա ամենակարկառուն անուններից, որ կուզեմ հայտարարել, դա Անե Սոֆի Մուտերն է, որ կգա Հայաստան իր վիրտուոզների խմբի հետ։ Նրանք բոլորը իրադարձություններ են, մեր ինչպես որ մշտապես փառատոնը իրեն նշաձողը պահել են, ունկեր կշարունակի։ Խոսքով 21 թիվը շատ հագեցած է լինելու, այո։ 21 թիվը մեզ այնպես վախեցրեց, որ մենք չենք ուզում ոչ մի հեռանկար, ոչ մի ծրագիր, ոչ մի պլան մշակել եկող տարվա համար, բայց այնուամենայնիվ այս փառատոնը այո։ Պիտի մշակենք, պիտի ուժեղ լինենք ու պիտի երբեք չհուսահատվենք, մենք շատ բան ունենք անելու։ Եվ իսկապես հուսանք, որ ոչ մի խոչընդոտ չի տեղի ունենա եւ այդ ամենը կկայանա։ Չնդոտները թող մնանք 20 թվականում, ես մի քանի օր այո, այո, ուրախություն կա մեր ազգի աչքերին բոլորին։ Եվ խնդրեմ ձեր մաղթանքը հեռուստադիտողին։ Կուզեմ, որ ուժեղ լինենք, որ ամեն ինչ հաջող լինի մեզ համար, եւ շատ բան մեզանից է կախված, դա էլ գիտակցենք։ Դա շատ կարևոր է, միայն բախտի, միայն բախտավորության հարց չի, մենք անելիք ունենք ու թշնամուն ուրախացնել չկա։ Միայն առաջ, միայն հզոր։ Ու նաև հիշատակի հարց ունենք մեր կորուսների առջև, դա էլ է շատ պարտավորեցնում։ Պարտավորություն ունենք լավ լինելու։
Շնորհակալ ենք ձեզ, Սոնա։ Շնորհակալություն, Սոնա։ Մենք շարունակում ենք։ Միշտ հաճելի է ձեզ այստեղ ողջունել եւ լավ նորությունների մասին տեղեկանալ սպասվող մեր երկրում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք շարունակում ենք եւ այս պահին գովազդային դադար է մեզ մոտ։